Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է. թվականի հոկտեմբերի 6-ի Պրահայի Քարակոմ հանդիպման հաջորդ կարևորագույն արդյունքը Հայաստան-Ադրբեջան սահմանի երկայնքով Եվրամիության դիտորդական առաքելության տեղակայումներ, քաղաքացիական առաքելության, որը նախ կարճաժամկետ առաքելություն ստանձնեց, ապա նրա ժամկետը երկարացվեց ևս 2 ամսով։ Հիմա մենք քննարկենք ներողություն, նրա ժամկետը երկարացվեց ևս 2 տարով։ Հիմա մենք քննարկում ենք առաքելության ժամկետը ևս 2 տարով երկարացնելու հարցը։